Ուզենք որ մնանք ստեղ, այստեղ չի ստացվում։ Հաշտանք 2 տարի չենք գա։ Պես ենք որոշել։ Տղեսել են որ խոսացել են դերեպես, տեղուցինգերն է, ես եկերտամ, 2 ամս հետո կենոցեկտան չեմ 2 տարի որ ասակ չենք։ Չենք գա։ Ես 10 տարի առլավն աշխատանքում աշխատել եմ ու չեմ հարստացել։ Պոպանը որ մինչև մեր հայազգ գավրի, պետք հնուց եկել է։ Մարզեր ունենք, որտեղ տղա երեխան երբ որ ծնվեց, ինքը գիտի, որ դպրոցը ավարտի գնաց բանակ եկավ, ինքը պետք է պապայի հետ գնա խոպան։ Մարդը ազատ է իր որոշումներում եւ ինքն է որոշում, որտեղ ապրի, ուր գնա, ինչ անի։ Իշխորերտաս մանալ, պես։ Հայրիկները լինում են ձմեռային, այսինքն նոր տարուն գալիս են, մարտին իրենք մեկնում են։ Լիքը գործերը անողը չկա ստեղ մեր Հայաստանում։ Եթե ուզում ես լավ ապրել, պետք է լավ աշխատես, կամ գոնե աշխատես։ Այդ լավ աշխատանքի փնտրտուքն է ամեն տարի 13,000-ավոր հայերի հայրենիքից հեռու տանում։ Մարդն ընտրում է, համեմատում է, թե որտեղ են պայմանները աշխատավարձը ավելի շահավետ, ու եթե պատասխանը սեփական երկիրը չէ, հավաքում է ճամպրուկն ու դառնում խոպանչի։ Այս նյութում պատմելու ենք, թե ինչու են Հայաստանից այլ երկիր գնում աշխատելու, ինչպես է ժամանակի ընթացքում փոխվել աշխատանքային միգրացիան ու ինչ պատճառներով, ինչու 13,000-ավոր հայեր չեն կարողանում իրենց տեղը գտնել հայաստանյան աշխատաշուկայում։ Ան Բարև։ Բարև։ Լավ ես։ Լավ, ուր ես։ Հերմինե Ավետիսյանի ամուսինը Արմանը ապրիլից Ռուսաստանում է, գնացել է աշխատելու։ Կինն ու երեխաները Շիրակի Նորկյանք գյուղում են ապրում։ Ցեղավ, սպասի։ Չի եղնավ։ Շինարար է, հիմա արտագնա աշխատանքի է, բարդ մի հատ էտապ, կարելի ասել, որովհետև ամեն ինչ փոխվեց, դժվար է տրանսպորտի հարցը, դժվար է կենցաղում կազմակերպել ամեն ինչ, երեխեքի համար հոգեբանորեն էլ է շատ դժվար, անընդհատ պապա, դե արի, ոսպես քաշես պիտի տես, ընդեղից քաշենք, հավետ։ Արմանը կվերադառնա հավանաբար հոկտեմբերին ու ընտանիքը կմիավորվի։ Աշխատանքային միգրանտները տարվա կեսը, առավել հաճախ տարվա մեծ մասը այլ երկրում են անցկացնում։ Ընտանիքի ապրուստն են վաստակում։ Դե ծապիկ։ Այստեղ էլ ինքը լավ վաստակել է, բայց հիմա արտագնա աշխատանքի իր որոշմամբ տարբեր պատճառներ կան, ուղղակի չեմ ուզում խոսել։ Մեկի համար խոպանը ժամանակավոր լուծում է, մյուսի համար ապրելակերպ։ Ամեն խոպանչի իր պատմությունն ունի, բայց արտագնա աշխատանքի ընտրության հիմնական պատճառները երկուսն են։ Կամ իրենք չունեն աշխատանք, կամ գտնում են այնպիսի աշխատանք, որը չի բավարարում վճարումը իրենց, որ իրենց բոլոր պահանջները բավարարեն։ 1. Երկրորդը տրադիցիայի հարց է։ Մարզեր ունենք, որտեղ տղա երեխան երբ որ ծնվեց, ինքը գիտի, որ դպրոցը ավարտի գնաց բանակ եկավ, ինքը պետք է պապայի հետ գնա խոպան։
Առաջին անգամ գնացել եմ 93 թվականին, պես եմ, նախքան ամուսնանալս։ Այն ժամանակ այդ մութուլուս տարիներն էր։ Գնացինք։ Հորս հետ էի, եղբորս հետ էի, ընդեղած աշխատանքին սորվա։ Ստեղ Հայաստան չեմ կրում աշխատել։ Նշան Գրիգորյանի այս տարվա ուղղությունը հեռավոր Խաբարովսկն է, գործը շինարարությունը։ Թեև նույն աշխատանքը Հայաստանում էլ է պահանջված, Նշանը նախընտրում է տարագրի ճամփան։ Հիմի ստեղորեն եմ այս գործը, նայեք, մեր տունն է երեմ, չէ։ Երևան էշտանքեն ենք, ինչ խսեմ, որ չիրեմ, գուկանքսեն չէ, ես իսպես եղել։ Պրոստ է, որ քեզի քիչ փող տան, զուր համար կսեն, թե չէ, Ռուսաստան սպես սարկենք կուդանք, այսպես կուհեն։ Դաժե խոսացած զավել փող կուդան։ Եթե ստեղ Ռուսաստանի պես անի, խոպանի պես, որ իմ իրաց գործը գնահատեն, բան չեն էլ, իսպես հետևիցը չգնին 1 միլիմետրի, կես միլիմետրի վրա, ստեղ կարելի է։ 30 տարվա արտագնա աշխատանքով Նշանը տուն է սարքել, երեխաներին ամուսնացրել։ Հայաստանցիները աշխատանքի համար հիմնականում մեկնում են Ռուսաստան, որովհետև գիտեն լեզուն, ծանոթ են սովորույթներին ու կենցաղին։ Այնտեղ դիպլոմ չեն հարցնում, պետք են ամուր ձեռքեր շինհրապարակներում աշխատելու համար։ Գնացողների մեջ շատ են Գեղարքունիքի, Շիրակի, Լոռիի, Տավուշի, Արագածոտնի բնակիչները։ Լավ է փող են տալիս, դժգոհ եմ, 600,000 դրամ ուղարկում եմ տուն, ամեն ամիս, հետիք մենակ ես, նույնը տղես, համի տղես ընդեղ է։ Բայց ուզում եք ձեր տղաներ խոպան գնել։ Չէ։ Սերնդափոխության հետ խոպան գնալու պատճառն էլ է փոխվել։ Նշանը գնաց, որովհետև 90-ականներին Հայաստանում գործ չկար։ Որդին Ժորան գնաց, որովհետև գործ կար, բայց իր ուզածը չէր։ Ինքը գուզեր մններ ստեղ աշխատելու, զինվորական, բայց գումարը ձեր չտուավ։ Գնաց ստեղ արտիկտի մեծ, ամիսը իշկանուսին 120 է, 130 երևի։ Հա, սկզբից պես, հետո չիտեմ իշկան աշխատի, սավեցուն, այդպես է ձեր չի տա։ 120,000 մենակ պապրոզ կաշի կողմցին, չայել տեղա է, ձեր չի տա։ Ռուսաստան մեկնումը գործատուն է կազմակերպել։ Նշանի համար տոմս է գնել, ապահովելու է տանիքով ու աշխատանքով։ Շատ դժվար է, միշտ էլ պես եղել։ Որ դուրը փագեմ, ստեղից նստիմ գավտոն, արդեմ դեշտամ այրոպորտ։ Չիդեմ։ Ես իշխորերտաս մանալ, պես եմ։ Տունը տեղը թվաս կեշտաս, փողի համար, աշխատելու համար, չեշտանքետ չի համ։ Ալո, ինչ կա Ժորժան։ Դեշ, մենք այրոպորտն ենք, կինո կնգարվինք, կուզենք հեզ է տեսնին մի ադոն։ Մեկ ասպագ է։ Ահա, յա, բացի։ Արև ձեզ։ Ոնց եք։ Տեսնենք լի որտեղ եք աշխատում։ Էսի մեր դուրկեն է, էսի մեր ասպորդեն է։ Պես գործեք են։ Ատոզներն եմ տնեմ, արեն եմ շարում սպես։ Պասատի գործեք են։ Սպես։ Կա, սոքսալ իրանք են։
Նշանն այս տարի հատուկ, հայրական նպատակով է գնում։ 2 տարի չի գալու, որդու հետ աշխատելու է, գումար հավաքեն Ժորայի հարսանիքի համար։ Ստեսություն, կաբինետ։ Ասենց ավազը լցում ենք տագը, քարը տնում ենք հավասար ու չակուճով խփում ենք, վсё, անցանք առաջ։ Մենք 4 հոգի ենք, մեկս գնում ենք, չիմնու 4-ով գնում ենք իրար հետևից։ Նշան Գրիգորյանի պես Խոպանի նույն ճանապարհն է 8 տարի շարունակ անցել Սերով Պետոյանը։ Հիմա նա նոր ճանապարհ է կառուցում Նոր կյանք գյուղում։ 4 ընկերներով 5 տարի է Հայաստանի տարբեր գյուղերում այս գործն են անում։ Սերոփը պատմում է Ռուսաստանում ունեցած դժվարությունների ու Հայաստանում գործի առատության, ընտանիքին մոտ լինելու, այստեղ կարգին գումար վաստակելու մասին։ Հիմա մեր գյուղում կա անող չկա, այս գործը, չեն աշխատի, բա։ Բա ինչի չեն աշխատում։ Դե չկա, աշխատող չկա։ Փողն էստեղ ավելի լավ է, քան Ռուսաստանում։ Լիքը գործերը անողը չկա, այստեղ մեր Հայաստանում։ Սերոփն ու Նշանը համարյա հարևաններ են, 5 կիլոմետր իրարից հեռու գյուղերից։ Բայց երբ խոսքը հասնում է Հայաստանում աշխատելուն, նրանց սարեր ու ձորեր են բաժանում։ Ինչպես է ստացվում, որ նույն երկրում հարևան գյուղերում ապրող երկու մարդիկ ծայրահեղ տարբեր իրականություն են տեսնում։ Մեկի համար Հայաստանում նորմալ գործ չկա, մյուսի համար գործ ինչքան ուզես, աշխատող չկա։ Բոլորիս համար հանելու կա։ Առաջ օրինակ երբ որ աշխատատեղեր չկար, ավելի հասկանալի էր, հա, գործազրկություններ մարդիկ գործ չէին գտնում, ավելի պարզ եւ ընկալելի էր, որ մարդը պետքա գնար ինչ որ միտեղ, որ իր ընտանիքը պահեր։ Հիմա կա աշխատանք։ Մենք հիմա ունենք տնտեսության աճ, աշխատատեղերի թվի ավելացում, տնտեսական պայմանները բարելավել են, աշխատավարձերը բարձրացել են։ Իհարկե չեմ ասում այն մասին, որ ամեն ինչ հրաշալի է, որևէ խնդրեմ չունենք։ Իհարկե ոչ, ունենք, բայց եթե համեմատում ենք, իրավիճակը բավականին փոխվել է։ Խոպանչու ճանապարհը հիմնականում գծվել է նրա անձնական կապերով։ Թեև 2000-ականներից ստեղծվել են արտերկրում աշխատանքի տեղավորման մասնավոր գործակալություններ ու միգրանտներին աջակցող կենտրոններ, բայց այդպես էլ չի ձևավորվել միասնական համակարգ, որը կուսումնասիրեր գործատուներին, կկազմակերպեր մարդկանց մեկնումը, կհետևեր պայմանագրերի կատարմանը, կպաշտպաներ միգրանտների իրավունքներն ու կունենար ամբողջական պատկերացում, արտագնա աշխատանքի ծավալների ու խնդիրների մասին։ Մենք չգտանք փաստացի թվեր, թե քանի մարդ էր մեկնում Խոպան 10 կամ 20 տարի առաջ եւ որքան այսօր։ Պաշտոնական վիճակագրություն երբևիցե չի էլ եղել։ Այսինքն դուք չեք գտնում, որովհետև նման վիճակագրություն չկա։ Միշտ նաև պետական ուրեմն հաստատությունները հենվել են այդ թեմայով արված հետազոտությունների վրա։ Սկզբնական շրջանում այդ թիվը էլի տատանվում էր 80,000-ից 100,000-ի սահմաններում։ Հետո աստիճանաբար այդ թվերը էլի սկսեցին կրճատվել։ Հիմա գնահատական տալ չեմ կարող, քանի որ վերջին հետազոտությունը այդ թեմայով իրականացվել է 11 թվականին։ Այսինքն դրանից հետո մենք որևէ տվյալ չունենք, թե ինչ մակարդակի է հիմա սեզոնային աշխատանքային միգրացիան։ Տարիների ընթացքում արտագնա աշխատանքի մեկնողների ավելանալն ու պակասելը լավ տեսանելի է գյուղերում։
Եթե վերցնենք վերջին 10 տարվա ստատիստիկան, հա, բավականին կրճատվել է արտագնամ աշխատողների քանակը, որովհետև այստեղ տեղում հարևան համայնքում, հարևան գյուղում, Երևանում, ընդհանրապես հանրապետությունում մարդիկ կարողանում են աշխատանք գտնել, իդեպ ասեմ բավականին բարձր վճարվող աշխատանք, հենց նույն շինարարությունը, քան թե ասենք ժամանակին, երբ որ մեկնում էին Ռուսաստան։ Ըստ Ռուսաստանի ներքին գործերի նախարարության 2021 թվականին աշխատելու պայմանագիր ուներ Հայաստանի 139,000 քաղաքացի, 2023-ին 82,000։ Այս թվերը պատկերացում տալիս են, բայց ոչ ամբողջական, քանի որ խոպանչիներն աշխատում են նաև առանց պայմանագրի եւ չեն հայտնվում պաշտոնական հաշվառումներում։ Արտագնա աշխատանքի խնդիրներին հայկական Կարիտասը ծանոթ է ոչ միայն թվերով, այլ նաև մարդկանց պատմություններով։ Տարիներ շարունակ կազմակերպությունը աջակցում է աշխատանքային միգրանտներին, հետազոտություններ ու վերլուծություններ է կատարում։ 2022 թվականից սկսած Ռուսաստանի Դաշնությունը ինտենսիվորեն խստացնում է իր միգրացիոն օրենսդրությունը։ Դրան զուգահեռ 2022-ին սկսված ռուս-ուկրաինական պատերազմի արդյունքում եղան սանկցիաներ, որոնք շարունակվում են, ռուբլու կուրսը նվազեց, եւ սա եւս իր ազդեցությունը ունեցավ միգրացիոն հոսքերի նվազման վրա։ Ըստ մեր տվյալների 2022-ից սկսած 30 նույնիսկ ավել տոկոս նվազում ունենք դեպի ՌԴ մեկնողների մեջ։ Նրանցից առնվազն 23,000-ը ունի մուտքի արգելք Ռուսաստանի Դաշնություն գնալու։ Այսինքն այս մարդիկ 3-ից 10 տարի ժամկետով չեն կարողանալու մուտք գործեն Ռուսաստանի Դաշնություն։ Այս անձը եթե չի կարողանում այլևս գնա այն աշխատանքին, այն երկիր, որտեղ սովոր էր աշխատելու, հիմա աշխատանք պիտի փնտրի, այստեղ պիտի դիմի մեզ։ Ինչու չեն դիմում։ Դիմում են։ Որևէ կառույց չի հաշվում ու չգիտի թե այդ 23,000 մարդիկ, որոնք չեն կարող մտնել Ռուսաստան, ինչ են անում Հայաստանում։ Նրանցից քանիսն են այստեղ աշխատանք գտել։ Ռուսաստանն այլևս չի հանրայնացնում միգրանտներին վերաբերող տվյալները։ Վերջին 2023-ի տվյալներով 230,000 հայաստանցի Ռուսաստան գնալու նպատակ նշել էր աշխատանքը, մոտ 100,000-ն էլ ունեցել էր աշխատանքային պայմանագիր։ Եթե դուք հարցնում եք, արդյոք ես 100,000 բնակիչից ես հետաքրքրում, այո, մեզ հետաքրքրում է ժողովրդագրական տեսակետից։ Մեկ, երկրորդը մենք շատ կուզենք, որ 100,000 անձը տնտեսական բարիք ստեղծեն մեր երկրում։ Այո, հետաքրքրում է սա։ Բայց իրենց անձնական որոշումը, իրենք որտեղ կգտնեն իրենց համար արժանապատիվ աշխատանք։ Ամեն մի փակվող ճամպրուկ միայն մեկ մարդու անձնական որոշումը չէ։ Այն շղթայական ազդեցություն է ունենում, բերելով թե օգուտներ, թե վնասներ։ Երբ որ մեկնում են աշխատելու, իրենք ուղարկում են տրանսֆեր, որը լավ է իրենց ընտանիքի համար, եւ շատ հաճախ իրենք ձեռք են բերում նոր հմտություն կամ նոր մասնագիտություն։ Եվ բարեբախտաբար, թե դժբախտաբար, այնպես է ստացվել, որ մեր աշխատանքային միգրանտներից շատերը իսկապես լավ շինարար կամ մասնագետ դառնում են, երբ որ սկսում են պարբերաբար մեկնել ՌԴ աշխատելու։ Այսինքն ծուռ պատեր դնելուց հետո իրենք ինչ-որ ժամանակ հետո դառնում են բավականին լավ որմնադիր։ Բայց ինչ բացասական ազդեցություններ ունենում, ցավոք սրտի միավ ձիահով վարակվածների մեջ 65%-ը միգրացիոն գործոնով է պայմանավորված։ Սա բավականին վատ ցուցանիշ է մեզ համար, եթե մենք նայում ենք միգրացիայի իր հետ բերած ազդեցությունները։ Ընտանիքների կիսված լինելը։ Մենք ունենք քրոնիկ այդ խնդիրը, երբ որ հայրիկները լինում են ձմեռային, այսինքն նոր տարուն գալիս են, մարտին իրենք մեկնում են։ Դուք էլ ձեր շրջապատում վստահ եմ կիմանաք նման մարդկանց, որ չեն ուզում այստեղ աշխատել, այդ գործը անել, որ հիմա օրինակ անում է Հնդկաստանի քաղաքացին եւ գերադասում են օրինակ գնալ Ռուսաստանում այդ նույն գործը անել։ Հիմա պետությունը ինչ պիտի անի։ Պետությունը
սահմանափակի իրանց ազատ տեղաշարժը, դա հակասում է բոլոր մեր ստանձնած պարտավորությունների եւ մեր ворթեգրած ընդհանրապես մեր սահմանադրությամբ երաշխավորված մարդու իրավունքներին։ Չեմ ասում, որ հիմա մեր մոտ աշխատավարձերը այդքան բարձրացել են, որ մարդը որևէ խնդրեմ չունի, բայց բարձրացել են, եթե համեմատում ենք եւ աշխատատեղեր են ստեղծվել եւ աշխատավարձերի մակարդակն է բարձրացել եւ կյանքի պայմաններն են լավացել։ Սա է պետության հնարավորությունը իր քաղաքացուն այլընտրանք առաջարկելու, ոչ թե նա, որ ինքը ասի, չէ, մի գնա, ես քեզ արգելում եմ կամ քո մուտքը փակում եմ։ Միանման պայմաններում ապրող Նշանն ու Սերոփը Հայաստանի աշխատաշուկան տարբեր կերպ են գնահատում։ Երկուսն էլ շինարար են, աշխատանքից չեն փախչում։ Երկուսն էլ ուզում են նույն բանը, արժանապատիվ կյանքով ապրել, բայց այդ արժանապատիվ կյանքի հասցեն այսօր նրանց համար տարբեր երկրներում է։ Մարդն իրավունք ունի ինքնուրույն որոշել, որտեղ է ուզում աշխատել, ապրել, ինչ է ուզում անել իր կյանքի հետ։ Այդ անձնական փոքր ու մեծ որոշումները, սակայն, ազդեցություն են ունենում նաև պետության վրա։ Մարդը վճարում է հարկեր, ընտանիք է կազմում, երեխաներ է ունենում, ներդրումներ է անում իր երկրում կամ էլ մեկ այլ երկրում։ Պետությունը չի կարող իր քաղաքացուն արգելել գնալ, բայց կարող է ստեղծել այնպիսի պայմաններ, որ մարդը այլ երկրում աշխատանք փնտրելու կարիք չունենա։